Ես կարծում եմ, որ բավարար գործիք չէ, որպեսզի համակարգային փոփոխություններ տեղի ունենան։ Այն ինչ իրականացվում է, զոտ հատային, այսպես մոտեցում է, ըստ նպատակահարմարության շատ դեպքերում, ինչը կասկած առաջացնում անաչառության հետ կապված, օբյեկտիվության հետ կապված, և բազմաթիվ խախտումներ, որոնք արձանագրում են ԲԴԽ-ի կողմից այդ պրոցեսներ իրականացնելիս, լուրջ կասկածի տակ են դնում իրենց իրական նպատակներն ու ցանկությունները։ Այն ինչ առաջարկում ենք 18 թվականից հետո, դա անցումային արդարադատության գործիքակազմներ, որը այո շատ ավելի խիստ է, շատ ավելի կոշտ է, շատ ավելի համակարգային է, բայց դա չարվեց, որովհետև կարծում եմ իրական նպատակը չի եղել համակարգերի բարեփոխումը, իրական արդարադատության համակարգի ստեղծումը, իրական նպատակը ունենալ, ինչպես նախկինում ա եղել, այսպես անձնական դատական համակարգ, որը մեծապես կսպասարկի օրվա իշխանության շահերը, նպատակները։